Այնի ինչքան կապրեց Վանոս Տիրադեղյանը, իսկապես մեծ մարդու վարանատականության կյանք էր, լույսի մեջ։ Կա որևէ հուշ, որը կցանկանայիք իսպել կապված հիմա։ Հիմա այնքան են շատացել Վանոյի ընկերները եւ այնպեսի հուշեր են պատմում, որ ես չեմ պատմի։ Իսկ պարոն Վարդանյան, երբ նա հեռացավ Հայաստանից, դուք իր հետ կապ ունեցել եք, շփում ունեցել եք այս ընթացքում։ Բնականաբար ոչ, երբ որ հեռացել է, այլևս կապ չենք ունեցել։ Հնարավոր էր նրա վերադարձը։ Անշուշտ հնարավոր էր, անշուշտ հնարավոր էր, անշուշտ հնարավոր էր, բայց այս մարդիկ անաղուհած մնացածը դուք լրացրեք բոլոր հնարավոր բարերը, տեղը հարմար չի ուղղակի, հնարավոր է իհարկե վերադարձը։ Եվ այստեղ պատմությունը ժամանակը շատ բան կբացահայտի, թե ովքեր էին կանգնած Վանոս Տիրադեղյանի այս վիճակին 20 տարի օտարության մեջ, այն մարդը, որ յուրաքանչյուր մանրամասնով սիրում էր իր երկիրը, իր հայրենիքը, օտարության մեջ անցկացրեց, ժամանակը կբացահայտի իրական մեղավորներին։ Շնորհակալ եմ։